համաձայն հնարավորություն, ինչպես գիտեք, երեք ու շերեք որն առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենը արտակարգ կոմիտեի հանդիպումից հետո հայտարարեց միջազգային նշանակության հանրային առողջապահական արտակարգ իրավիճակ, որը պայմանավորված էր մի հանգամանքը, որը մինչ օրս չէր դիտվել կորոնավիրուսի համաճարակի շրջանակներում, դա Չինաստանից դուրս մարդուց մարդ փոխանցմանը վերաբերում, այսինքն մինչ երեք Չինաստանից դուրս մարդուց մարդ փոխանցումը տեղի չէր ունեցել, բայց քան որ դա արձանագրվեց, որոշվեց այդ իրավիճակը հայտարարել, ուզում եմ ասել, որ քիչ առաջ տեղի ունեցավ վարչապետի որոշմամբ ստեղծված մի գերատեսչական հանձնաժողովի առաջին լիստը հենց կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարի համաստեղծված մի գերատեսչական հանձնաժողովի, որ նախագահում էր վարչապետ Ավինյանը, որին ընթացքում են քննարկեցին ստեղծված իրավիճակը, կատարված քայլերը և մեր ամենիքները ապագայի միջոց, քննարկվեց նաև Չինաստանի քաղաքացիների մուտքի սահմանափակումների հարցը, որի վերաբերյալ մեր ժամանակներս, այսինքն մեկ-երկու օրվա ընթացքում որոշում կկայացվի, քանի որ դա ենթադրում է նաև միջազգային պարտավորությունների շրջանակների փոփոխություններ, մեր քաղաքացիական և Արդոս նախարարությունը համապատասխան հայտարարության հանդես դա, քննարկվեցի նաև մեր քաղաքացիների վերաբերյալ հարցերը, որոնք զգալվում են Չինաստանում մեր երկրի պատրաստակամության հարցերը, կարող եմ ասել, որ այն բոլոր միջոցառումները, որոնք նախատեսված են առողջապահության համաշխարհային կազմակերպության միջազգային բժշկական կանոններով, որին մեր երկիրը վարող անդամակցությունը և տիրապետում է, կատարվում են, դրա մեջ է մտնում սահմանային հսկողությունից սկսած մինչև պացիենտների վերջնական ախտորոշում և վարումը։ Դու գիտեք, որ ասվել է, որ բժշկական ախտորոշի տեսքերի վերաբերյալ խնդիր ունենք, որովհետև ունեն բոլորը, քանի որ հիվանդությունը նոր է, ախտորոշի տեստը նոր է մշակվում, այսինքն չկա այդպես, որտեղ հիվանդությունները չի եղել, սակայն մենք այսօր առավոտյան արդեն պայմանավորվածություն ունենք մի չինական արտադրողի հետ տեստեր ձեռք բերելու համար, և մեր դեսպանատունը մի քանի ժամ ամեն տեստերը ձեռք բերի և ուղարկի Հայաստան, որպեսզի անհրաժեշտության դեպքում դրանք իրարան, սակայն նորից ուզում են մի քիչ մասնագիտական պարզաբան ունենալ, տեստերը կիրառում են միայն կլինիկական ախտանշանների հիհայտ գալու դեպքում, երբ որ մենք ուզում ենք դիֆերենցենք այդ հիվանդությունները, դեռ մինչ օրս Հայաստանի Հանրապետության թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք որ այդ վերադարձել են Չինաստանի, որոնք եւ ունեցել են կլինիկական ախտանշաններ, ջերմություն, պրշտոց, հազ, թե այն Չինաստանի քաղաքացիները, որոնք ունեցել են նման ախտանշաններ, նրանց մոտ կորոնավիրուսի բնորոշ կլինիկա չի եղել, նրանց մոտ հայտնաբերվել է սովորական գրիպի վիրուս որոշների մոտ այլ ինֆեկցիաներ եւ հետեւաբար մենք 95% հավանականությամբ կարող ենք ասել, որ այս պահին որևէ դեպք չունենք Հայաստանում։ Դերևի նախնական այսքանը ավելի մանրամասն հանգստի։ Տեսեք, ուրեմն սահմանային անցակետերից սկսած մինչև հիվանդության վերջնական ախտորոշում և բուժումը, դա մի ամբողջական միջոցառումների ցանկ է, և պետք է ասեմ, որ վերջին օրերին կատարվող աշխատանքի սահմանային անցակետերում, եթե չասեմ գերազանց, ապա լավ է, որովհետև ներուժը ավելացվել, քանի որ սահմանային անցակետերը միշտ կատարում են հսկողություն, անկախ նրանից կա համաճարակ աշխարհում, թե չէ, բայց երբ որ լինում է անհրաժեշտություն, դրան ներուժը ավելացվում է։ Սահմանային անցակետերը, գիտեք, որ կամ եթե չգիտեք, իմացեք, առողջապահության նախարարության ենթակայությամբ չեն, նրանք գործում են առողջապահական և աշխատանքի տեխնիկական մանրի կազմում, որը մեր նախարարությանը չի ենթարկվում, սակայն հաշվի առնելով համաճարակային վիճակը, մեր հիվանդությունների վերացման և կանխատգման ազգային կենտրոնի աշխատակիցները գործովել են բոլոր 1, 2, 3, 4, 5, եթե չեմ սխալվում, 6-7 ամանային կենտրոնի գնացքի բանալիցման, և օգնում են տեսչական մարմնի աշխատակիցներին հսկողությունների իրականացնելու հարցում, հսկողությունը իրենից ենթադրում է թե տեղեկատվության ստացումի ժամանակ ուղևորներից, թե նրանք ունեն որտեղից են եկել,
վերջի այդ շաբաթում արդյոք այցելել են Չինաստան, թե չեն այցելել, վերջացած կոնկրետ ֆիզիկական իրանց առողջական վիճակը այդ պահին ունենալուց նաև հրահանգավորվել են մեր սահմանապահները, որովհետև մենք փորձում ենք ցանկացած փուլում հայտնաբերել պոտենցիալ հիվանդի, որպեսզի սահմանապահները ինֆորմացիա տան հավելար եւ նույնիսկ դանդաղների դեպքում, եթե իրենք են տեսնում, որ պացիենտը արդեն այն ուղևորը արդեն այն առողջական խնդիր ունի, նորից հարցում բերվել, հարցումը տալուվես արդեն առողջապահական համակարգը լեցվում է այդ պացիենտով զբաղվելուն, սկսած հետազոտություններից, վերջացրած նաև Չինաստանի ժամանած ուղևորների ընթացիկ հսկողությամբ, օրինակ հյուրանոցներ, այցելություններ եւ այլն, բայց ես նորից եմ գտնում այս պահին անհանգստանալու լուրջ առիթ չկա, ամեն ինչ այսպես պետք է արվի։